Հայաստանի հանրապետությանը սպառնացող բազմաթիվ արտաքին եւ ներքին մարտահրավերները կարծես մնում են չհաղթահարված։ 44-օրյա պատերազմի հետևանքները էականորեն փոխել են Հայաստանի արտաքին միջավայրը ոչ միայն սրելով նախկինում գոյություն ունեցող մի շարք մարտահրավերներ, այլև նորեր առաջացնելով։ Հայաստանի կառավարությունը ներկայացրել է անվտանգային համակարգի իր պատկերացումները, առաջնահերթությունները, ստայդեմ Հայաստանի արտաքին անվտանգության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության պաշտպանություն, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի արդարացի լուծում, Հայաստանի շուրջ տարածաշրջանային և միջազգային բարենպաստ մթնոլորտի ստեղծում։ Ինչ եք կարծում, Տիկին Մարգարյան, այս քայլերից ո՞ր մասն է արված։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար և շնորհակալություն օրակարգային հարցադրման համար։ Այդ քայլերը, որոնք նախանշվել են կառավարության կողմից, դրանք անհրաժեշտ քայլեր են, բայց կարծում եմ, որ դրանց կիրարկումը կամ դրանց կիրարկման արդյունավետությունը կարճաժամկետ հեռանկարում դիտարկելը մեզ մի փոքր կտանի փակուղի, քանի որ սրանք բոլորը երկարաժամկետ ռազմավարական նպատակին միտված քայլեր են։ Հետևաբար առաջին խնդիրը, եկեք սկսենք խնդիրներից, հետո նաև կարող ենք դիտարկել հաջողությունները և հնարավորությունները։ Առաջին խնդիրը, որ կուզենայի ընդգծել, հետևյալն է, որ միայն կառավարության ծրագրում, օրինակա, կամ որևէ այլ ռազմավարական նշանակության փաստաթղթում դիտարկելը, ներկայացնելը, թե ինչպիսի քայլեր է պատրաստվում կառավարությունը իրականացել, որպեսզի ամրապնդի իր արտաքին քաղաքականության վեկտորը կամ նոր վեկտոր որդեգրի, կամ ամրապնդի իր անվտանգային համակարգը կամ վերանայի անվտանգային համակարգը, հա, այս բոլորի համար անհրաժեշտ է ունենալ ռազմավարական նշանակության հայեցակարգեր։ Քանի դեռ այդ ռազմավարական նշանակության հայեցակարգերը չկան, բոլոր բարեփոխումները ըստ էության արվելու են տարերային, իսկ տարերային բարեփոխումները իրենց հերթին բերում են շատ ավելի լուրջ խնդիրների, քանի որ մեր հիմնական հակառակորդը, հիմնական թշնամին, տվյալ պարագայում Ադրբեջանը, Հայաստանի Հանրապետության դեմ վարում է հիբրիդային պատերազմ, իսկ հիբրիդային պատերազմի դեմ կարելի է պայքարել միայն հիբրիդային միջոցներով։ Ինչ վերաբերում է, թե ինչպիսի քայլեր են իրականացվել, հանուն արդարության պիտի ընդգծենք, որ արտաքին քաղաքականության ոլորտը ավելի քան ակտիվ է, մենք տեսնում ենք, որ ակտիվ հանդիպումներ և քննարկումներ, բանակցություններ են տեղի ունենում ոչ միայն մեր տրադիցիոն համարվող, բարեկամ համարվող գործընկեր պետությունների հետ, այլ նաև այն պետությունների հետ, որոնց հետ հարաբերությունները լավ հիմքի վրա դրված չեն։ Սա նշանակում է, որ արտաքին քաղաքականությունը իրեն դրսևորում է ակտիվ և կաղապարված չի զգում։ Միևնույն ժամանակ, մենք էստեղ էլ ունենք շատ լուրջ խնդիր, քանի որ յուրաքանչյուր պետության արտաքին քաղաքականություն կարող է լինել այնքան արդյունավետ, որքանով որ արտաքին քաղաքականության կուրսը համահունչ է պետության անվտանգային համակարգի հետ։ Եվ այս պարագայում մենք իհարկե պիտի գծենք, որ Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգը դեռևս չի վերանայվել, մենք որևէ նախադրյալներ կամ ազդանշաններ չենք նկատում, որ նման աշխատանք։ Այս կուրսը դուք նկատում եք, այսինքն կա այդ կուրսը արտաքին քաղաքականության նկատի ունեք։ Գիտեք, ակտիվությունը ես կարող եմ ընդգծել, բայց որքանով է այդ ակտիվությունը ի վիճակի, նույնիսկ եթե այդ ակտիվության շրջանակներում արտաքին գերատեսչական մարմինը փայլուն գործի և փայլուն է գործում, օրինակ, նույնիսկ այս պարագայում արտաքին աշխարհում միջազգային գործընկերների հետ հարաբերություններ ձևավորելիս շատ կարևոր է, որպեսզի քո օրակարգը համահունչ լինի այն անվտանգային համակարգի հետ, որը դու ձևավորել ես և որի վրա տեսնում ես քո զարգացումը։ Իսկ մեր անվտանգային համակարգը չի համապատասխանում մեր կարիքներին, հետևաբար այստեղ մենք մի փոքր դիզոնանս ենք ունենում, հա, որովհետև եթե մենք օրինակ մեր արևմտյան գործընկերներին, հա, ներկայացնում ենք, որ մենք Արցախի հարցում ունենք խնդիր, որովհետև Ադրբեջանը բլոկադա է ենթարկել, փակել է կյանքի ճանապարհը, հա, եւ այստեղ շեշտում ենք ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, մարդկային անվտանգություն, եւ շեշտում ենք, որ միակողմանի լուծումներ չպետք է լինեն, այն բոլոր շեշտադրումները, որ ըստ էության արևմտյան աշխարհն առնում է, և մենք շատ լավ դրան ականատես եղանք նաև անվտանգության խորհրդի նիստի ժամանակ, այս բոլորը պիտի համահունչ լինեն անվտանգային համակարգի ներսում քովորթեգրած սկզբունքների հետ։ Իսկ մեր անվտանգային համակարգը ձևավորված է ՀԱՊԿ-ի
շրջանակներում եւ այս առումով մենք դեռևս որևէ շոշափելի գրեթե կարելի ասել ազդակներ չենք տեսնում, որ պետությունը գնում է այն վերանայելու կամ վերաձևակերպելու ճանապարհով։ Շնորհակալություն, պարոն Սակունց, ձեր կարծիքով պատճառը, որ արտաքին աշխարհը այսպես հռչակագրային արձանագրումներով է արձագանքում կոնկրետ տվյալ դեպքում Արցախի կյանքի ճանապարհի փակմանը, դրա հիմքում այն է, որ Հայաստանը այսպես ՀԱՊԿ անվտանգային համակարգում է, թե այլ պատճառներ եք տեսնում։ Ես կուզենայի այդ հարցի պատասխանը տալ, բայց նախորդ ձեր հարցի, հա, անդրադառնալով, ինչու, որովհետև երբ որ դուք ընթերցում էիք կառավարության երևի ծրագրում, հա, նշված այդ առաջնահերթությունները, նախ առաջերթին իրենք միայն իրենց էության բարի ցանկություններ են, որոնք վստահաբար կարող եմ ասել, եթե 10 տարի առաջ կամ 20 տարի առաջ կառավարության նախորդ կառավարությունների, հա, ծրագրերը վերհիշեի կամ դնեի կողքը նույն ցանկությունը, այսինքն դրանք ձևակերպումների առումով ինչպես եղել են նախորդ ժամանակահատվածում մինչև 2018 թվականը, 16 թվականից առաջ, հա, նաև մնացել են 2020 թվականի այս 44-րդ ձեր հիշատակած պատերազմից հետո։ Սա ինչու համար եմ շեշտում, որ խնդիրները, որոնք ավելի ճիշտ այդտեղ նշվում են որպես առաջնահերթություններ, դրանք կմնան բարի ցանկություններ, եթե ինչպես արդեն նշվեց Տիկին Մարգարյանի կողմից, ամբրագրված չեն կամ դրանց հասնելու ռազմավարությունները գոյություն չունեն։ Ես մի օրինակ բերեմ, որ ավելի շատ հասկանալի լինի։ 44-օրյա պատերազմի հետևանքով զոհերի թիվը, եթե նայենք, օրական մոտ 100 զոհ ենք ունեցել։ 2022 թվականի սեպտեմբերի 13-ի այս երկօրյա ռազմական գործողությունների հետևանքով մենք ունեցանք, արդեն պաշտոնապես հրապարակեցին 224 կարծեմ զոհ, այսինքն նույն օրական, հա, 100 հոգուց ավել զոհերի մասին է խոսքը։ Սա վիճակագրություն չի, սա ցուցանիշ է, որ երկու տարվա ընթացքում 44-օրյա պատերազմից հետո քո պաշտպանական վիճակը այնպիսին է, որ դու տալիս ես նույնքան զոհ, ինչքան պատերազմի ժամանակ։ Հիմա քո անվտանգային առումով պաշտպանական կոմպոնենտը զինված ուժերի ինչն է փոխվել, որ դու այդքան զոհ չտաս։ Վերջնահաշվով սա կարևոր է, որ դեռ չեմ խոսում ընդհանրեն կանխելու պատերազմի, բայց եթե պատերազմական գործողությունների տեղին պատերազմական գործողություն, ապա քո պաշտպանական կարողությունը ինչքանով է այնպիսին, հա, համարժեք, որպեսզի նախ քիչ զոհեր ունենաս եւ նաեւ կանխես, որովհետեւ ոչ միայն զոհեր ես տվել, այլ նաեւ տարածքներ ես կորցրել, հա, արդեն նշում են մինչեւ 150 քառակուսի կիլոմետր։ Սա լավ տարբեր, սա այն տեղին ցուցանիշն է, որը ցույց է տալիս, որ անվտանգության պաշտպանական կոմպոնենտում վիճակը չի փոխվել, թող ոչ մեկը ինչ չհամոզի, կամ որովհետև մեկը թող չասի, թե ինչ, այսինքն այստեղ նույնիսկ բարեփոխման մասին խոսել ավելորդ թե կամ ընդհանրապես որևիցե նման գնա որակում տալ ավելորդ թե եթե դու այդ նշված առաջնահերթության առաջնահերթ խնդիրների լուսման ուղղությամբ չունես ծրագրային, հա, եւ գործողություն։ Հիմա նույնիսկ չէ գնահատված, թե 44-օրյա պատերազմի հետևանքով քո պետության կառավարման ինստիտուտները, այսինքն մենք զինված ուժերի մասին չխոսքը, սա այստեղ ուրեմն պետական ինստիտուտների վիճակը, այսինքն որ դա չէր կարող, տնտեսական վիճակը, հա, կոմպոնենտներ, էներգետիկ եւ այլն, այս ամեն ինչը 44-օրյա պատերազմի հետևանքով փոխվել է ոչ միայն քո աշխարհաքաղաքական վիճակը, այլ նաեւ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի դաշնության ագրեսիայի հետևանքով է փոխվել իրավիճակը։ Եվ շատ տարօրինակ է, որ
այդ առաջնահերթությունների ուղղությամբ նույնիսկ քո ռազմավարությունները, որոնք անխուսափելի պետք է փոխված լինեին, դրանց վերաբերյալ որևիցե ուրեմն բան չկա, քայլ չկա կամ հայեցակարգ չկա։ Այո, գործողությունները կատարում են, նկատում եմ հանդիպումների մի ամբողջ շարք, ճիշտ է, և բազմազանությունը, ի տարբերություն ասենք թե սկզբնական ժամանակահատվածի, շատ ավելի լայն է, բայց ուր են տանելու այդ ամենը, դրանք մշակված են կոնցեպտուալ առումով, հասկանալի են, որ ենթադրենք այդ հանդիպումները, արդյունքում մենք ինչ-որ մի հատ կետ ենք հասնելու կամ ինչ-որ իրավիճակ ենք ստեղծում։ Ես ինչու համար եմ սա այլ նշում, որովհետև մենք մեր արտաքին հարաբերությունների մի ամբողջ շրթայի մեջ ոչ միայն ՀԱՊԿ, ԵԱՏՄ, Եվրոխորհուրդ, Եվրոմիություն, չէ՞, որոնց հետ ՄԱԿ և այլն, այսինքն այս ամբողջ խճապատկերը, նաև երկկողմանի հարաբերությունները, Ռուսաստանի Դաշնություն, Միացյալ, այսինքն խաղացողների մեկը մյուսի նկատմամբ վերաբերմունք արմատական փոխվել է, բայց քո վերաբերմունքը այդ առումով ինչպես պետք է լինի, դու հրդեհային կամ ընթացիկ գործողություններ ես կատարում զուտ կատարելու համար, թե կոնցեպտուալ մոտեցում ունես մշակված, որ հաշվի առնելով այս ամբողջ պատկերի արմատական փոփոխությունը, դու ունես որոշած, թե որոնք ինչ պետք է անես, հա, այդ իրավիճակում, որպեսզի քո առաջին անվտանգային խնդիրների լուծման հնարավորությունները ձևավորես, մեկ, որոնք են դրանք, երկրորդը, որոնք են քո այն քայլերը, որոնք կամ որոնք են քո անելիք, ավելի ճիշտ, քայլերը հետոյա, որ քո անվտանգային անվտանգության նկատմամբ սպառնալիքները նվազեցվեն, այսինքն ոչ միայն դու արձագանքողի, հա, կամ հակադարձողի դերում լինես, այլ նաև կանխողի դերում մինչ այդ, հա, եւ այստեղ ներքին կառավարման փոփոխություններ, ես նշեցի զինվաճույք, հատկապես զինվաճույք, ազգային անվտանգության ծառայություն կամ ուրեմն հետախուզություն, հակահետախուզություն, կադրային պոտենցիալ, կրթություն ի վերջո, հա, միջի ավելի երկարատև թեկուս, եւ արտաքին քո հարաբերությունների առումով վերանայելու, պարզա, որ ցանկացած քիչ թե շատ գրագետ մարդ կամ հետևող մարդ անխուսափելի կասի, որ պետք է վերանայվի, որովհետև իրավիճակը եթե փոխվել է, քո վերաբերմունքն էլ, քայլերն էլ պետք է փոխվեն, բայց եթե դու չես տեսնում այդ փոփոխությունը, ակամայից հարց է գալիս, լավ, կա որևիցե կոնցեպտ, թե մենք ինչու համար ենք այդ քայլերն անում։ Գուցե այս հարցը ուղղեմ Տիկին Մարկարյանին, Տիկին Մարկարյան, կա ռազմավարության, այսպես փիլիսոփայության այն առումով, որ ըստ էության իրավիճակը շատ արագ է փոխվում աշխարհում, եւ հասցնել այդպես արձագանքել, ունենալ մի ունիվերսալ ռազմավարություն, որը կհասցնի արձագանքել անընդհատ արագ փոփոխություններին, ինչ եք կարծում, այս իրավիճակում հնարավոր է։ Ձեր հարցի պատասխանը բավական բազմաշերտ է։ Նախ ընդգծենք, որ հասցնելու համար, որպեսզի մենք կարողանանք հասնել, հասկանալ, թե ինչ է կատարվում, հա, մեր տեղը, դերը գտնենք այդ կատարվող միջավայրում, մենք առաջին քայլը, որը պիտի անենք, որ հենց բխում է ռազմավարական մտածելակերպից և ռազմավարական մոտեցումներից, դա մենք պիտի կատարենք գույքագրում։ Այսինքն մենք գույքագրում ասելը ինչ է, գույքագրում ասելը հետևյալն է, մենք անկախությունից այսօր պիտի գնահատման ենթարկենք մեր այն գործընկերներին, մեր հարաբերությունների որակը ձևավորված տվյալ արտաքին գործընկերների հետ, բնույթը ձևավորված տվյալ գործընկերների հետ, այդ ամենը պետք է համեմատենք մեր ազգային գաղափարախոսության հետ, պետական շահի հետ, ազգային շահի հետ, հա, ռազմավարական նպատակի հետ, որը մենք մեր համար ստեղծեցինք, սահմանում ենք, որպեսզի կարողանանք ապահովել Հայաստանի Հանրապետության հարատևությունը եւ բարեկեցությունը, եւ տեսնել, թե որտեղ մենք ունենք խնդիրներ եւ որտեղ ենք ունենում նաեւ հնարավորություններ։ Խնդիրները տեսնելը թերևս ավելի հեշտ է, քան հնարավորությունները տեսնելը։ Ինչու՞, որովհետև խնդիրները կարելի է տեսնել, դրա համար այդքան էլ քաղաքական կամք բավական չէ, որովհետև դրանք այնքան ակներև են հիմա, որ կարծես թե
առանձնապես մեծ ջանք պետք չէ, որպեսզի տեսնել խնդիրներ, բայց հնարավորությունների պարագայում պետք է կարողանալ նախ համապարփակ վերլուծության և գնահատման ենթարկել այն բոլոր անվտանգային լուծումները, որոնք կարող են տրվել Հայաստանի Հանրապետությանը որպես փոքր պետություն, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կարողանա ձևավորել իր համար կայուն անվտանգային միջավայր, իսկ քանի դու չունես կայուն անվտանգային միջավայր, դու չես կարող վարել էֆեկտիվ արտաքին քաղաքականություն, դու չես կարող ունենալ ուրեմն էֆեկտիվ ռազմական ուրեմն պոտենցիալ, եւ բնականաբար պիտի լինես կաշկանդված։ Հիմա որոնք դրան կարող են լինել, տեսեք, մենք մեր անվտանգային համակարգը ստեղծյալ ձևավորել ենք եւ զարգացրել ենք հավաքական անվտանգության սկզբունքի վրա հենվելով, հա, որովհետև այն հնարավորությունը ստեղծյալ, որը մեզ ընձեռել է եւ դե յուրե դեռեւս շարունակում է ընձեռել ՀԱՊԿ-ը որպես ռազմաքաղաքական կառույց, որին մենք անդամակցում ենք, ողջ փիլիսոփայությունը կազմակերպության հենվում է հավաքական անվտանգության սկզբունքի պաշտպանության սկզբունքի իրացման վրա։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը ի սկզբանե իրեն ապահովագրել է ՀԱՊԿ-ով, հա, որը եթե չի գործում, եթե այդ ապահովագրումը չի գործում, սա դառնում է ոչ թե ապահովագրում, այլ դառնում է կալանքի նման մի բան, երբ քո ձեռքերը կաշկանդում, այո, քո ձեռքերը կապված են, եւ դու չես կարող բլոկից դուրս ինստիտուցիոնալ հիմքի վրա հենվելով ռազմաքաղաքական հարաբերություններ ձևավորել այնպիսի ուժային կենտրոնների հետ, որոնց հետ դու կրում ես նույն արժեհամակարգը, որոնց հետ, որոնք ունեն իրենց հետաքրքրությունները տարածաշրջանում եւ որոնք կարող են օգտակար լինել եւ շահագրգռված են, որպեսզի տարածաշրջանը լինի կայուն եւ անվտանգ։ Նայեցեք, այսինքն նման ուժեր տեսնում եք, որոնք բացի տարածաշրջանային պետությունից, որոնք շահագրգռված են, որ տարածաշրջանը լինի խաղաղ եւ անվտանգ։ Գիտեք, իհարկե տեսնում եմ եւ ասեմ ավելին, կարծում եմ, որ ուժերը ավելի շատ են, քան մենք ինքներս կարող ենք պատկերացնել։ Պարզապես պետք է ձևավորել օրակարգ, հանդես գալ այդ ուժերի նկատմամբ այն օրակարգով, որը բխում է քո շահերից, եւ համադրել իհարկե այդ օրակարգը այն օրակարգերի հետ, որոնք տվյալ ուժային կենտրոնները ցանկանում են առաջ տանել տարածաշրջանում։ Ես ներողություն եմ խնդրում պարոն Սակունցին հարց ուղղելուց առաջ եւս մի ճշտում անենք Տիկին Մարկյան, ըստ էության մեր ազգային մեր օրակարգը կարծես թե երկրի ղեկավարը ձևակերպել է, որ մենք ուզում ենք խաղաղ հանգիստ ապրել 28900 քառակուսի կիլոմետրի վրա, եւ տվեք մեզ այդ հնարավորությունը։ Այդպես է։ Գիտեք, հոյակաբան է ուզում Հանրապետության վարչապետը, մենք բոլորս ենք դա ուզում, բայց սա ինձ ռազմավարական նպատակն է, հա, որին մենք ուզում ենք հավանաբար հասնել, բայց դրան հասնելու ճանապարհին կամ բազում անթիվ անավար խոչընդոտներ, որոնք չեն կարող լինել հաղթահարելի, քանի դեռ մենք գտնվում ենք հավաքական պաշտպանության սկզբունքի վրա հենված անվտանգային համակարգի ներքո եւ բլոկային համակարգի ներքո։ Տիկին Լիլիթ, Ուկրաինան էլ է ուզում խաղաղություն, վստահաբար ոչ թե ես, այլ նաև համոզմունքը, հա, անկասկած է, որ Ուկրաինան բացարձակապես նպատակ չունի Ռուսաստանի Դաշնության նկատմամբ հարձակվել կամ ագրեսիա կամ չգիտեմ տարածքներ վերցնել, սա փաստ է։ Այնպես չէ, որ Ուկրաինայի ուշքը գնում է, որ հիմա պատերազմի մեջ է և ստիպված է այդ ագրեսիան և իր նկատմամբ ոտնձգությունը կանխելու համար ջանքեր գործադրել։ Եվ եթե դուք ուշադրություն դարձնեք, բացարձակապես ոչ մի անգամ խոսք չի եղել, ասենք թե որևէ պաշտոնատար անձի կողմից Ուկրաինայից կան նախագահ կամ չգիտեմ ինչ, որ մենք այ պետք է հարձակենք Ռուսաստանի վրա և գրավենք, ոչնչացնենք և այլն։ Ինչի համար եմ սա ասում։ Խաղաղություն ա ուզում, բայց և խոսակցությունը գնում ա, որ պատերազմը ավարտի, բայց հստակ պայմաններ կա։ Պետք է իր տարածքները ազատվեն, չէ՞։ Եվ Ռուսաստանը պետք ա գնա իր սահմանները։ Սա շատ կարևոր ուրեմն մոտեցում, այսինքն, բայց միաժամանակ խաղաղություն ուզելով ասում ա,
Որպես ես կարողանամ կանխել այս ագրեսիան, դիմագրավեմ այս ագրեսիան, չոչնչանամ, տվեք ինձ օգնություն. Դիվանագիտական, ռազմական, ֆինանսական եւ այլն. Այսինքն այստեղ ընդ որում, երբ որ ես ամեն ինչը նկարագրում ենք, այնպես չէ, որ Ուկրաինան ինչ որ լուսնի վրա է, Ռուսաստանի Դաշնությունն էլ Մարսի վրա ու իրար հետ, ասենք սա մեր տարածաշրջանն է, որ օգուշմա հետ խորթային տարածաշրջան եւ ես պարագայում սա ցայտուն օրինակը, թե ինչպիսի վիճակ է, ընդհանուր միջև, որ այո, շատ մեծ ոտնձգություն կա ժողովրդավարության նկատմամբ, տոտալիտար, ավտորիտար կառավարումը, որպեսին հանդիսանում է Ռուսաստանի Դաշնությունը, ժողովրդավարական համակարգի դեմ պայքարում է, պատերազմ է ոչնչացնի։ Հիմա, եթե մենք, այսեղ կոնցեպտուալ հարց եմ ձևակերպում, մենք անընդհատ հանդես ենք գալիս եւ մեր ամենակարևոր բանը, եւ դա իրապես այդպեսին արժեքն է, ժողովրդավարության արժեքի տեսակից։ Շատ տարօրինակ է, եթե դու ժողովրդավարության արժեքն ես սպանանում, ոնց ես դու հայտնվում տոտալիտար պետության, բռնապետական պետության դաշնակցի դերում։ Գամ ձեր հարցին, այսինքն դու կարողացել ես, դա խնդիր է ներկայացնել, որ ենթարկվում ես ագրեսիայի, հանձինս բռնապետական ռեժիմի, որը ունի Ադրբեջանը, որին աջակցում է մյուս բռնապետական ռեժիմը Էրդողանը, դրա մասին բոլորը գիտեն, դա նայդ փաստեր են, որոնց հետ շատ արդյունավետ համագործակցում է Ռուսաստանի Դաշնությունը, մյուս ավտորիտար պետությունը։ Հիմա այս իրավիճակում ես ես վստահաբար ասում եմ, որ դուք, այսինքն Հայաստանը ավելի ճիշտ, ձեռնպա է քվեարկում, մեկ անգամ ձեռնպա, երկու անգամ ձեռնպա, ձեռնպա քվեարկելու լիմիթը արդեն սպառման է, որովհետև քեզանից հստակ դիրքորոշում են ուզում։ Սա հակադարձում է, բա գիտեք ոնց է, եթե մենք կոմ քվեարկենք այն բոլոր բանազևերին, որոնք դատապարտում են ագրեսիան, ապա դրանից մենք խնդիրներ կունենանք, բայց ես հակադարձում եմ, ձեռնպահ քվեարկելով դու խնդիրներ չես ունենում, հասկանում եք, այսինքն, բայց միաժամանակ ոչ միայն խնդիրներ ես ունենում սպառնալիքների մեծացման առումով, այլ նաև խնդիրներ ես ունենում աչակցության ձեռբերման առումով։ Ես ներողություն եմ խնդրում, եթե կարելի է մեկ հարց եւ դուք շարունակեք, ասացիք, որ աշխարհը ընդունում է, որ այո, Ադրբեջանը տոտալիտար է, Թուրքիան տոտալիտար պետություն են եւ այլն, սակայն մենք տեսնում ենք, որ այդ նույն տոտալիտար Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ այլն, Միացյալ Նահանգների աջակցությունը ստանաժեշտության, իսկ տոտալիտար Ադրբեջանի հետ Եվրամիությունը պայմանագրեր ունի, խոյացնում է հարաբերությունները եւ այլն, այսինքն որտեղ է այն սահմանը, որ առաջարկենք մեր ժողովրդավարությունը եւ դա անկարելի է։ Սահման, դուք այնպեսի երևույթների մասին հարցադրում ունեցիք, որ սահմանը դա շատ նյութական տեղ է, չէ՞, ասենք թեկուս տեսական պատկերացմամբ, դիվանագիտությունը դա խանութ չի, որտեղ գնաս դու վճարես ու միանգամից ասենք թե 2 ռուբլի 20 կոպեկանոց երշիկը, հա, վերցնես ու ասես թե գիտես, այս ինձ արդյունքը, ես վճարեցի եւ արդյունք ստացա։ Ինչ ես անում դու երկար ժամանակ, հա, 2018 թվականից հետո, այսպես երկար պատերազմից հետո առավել եւս, որպեսզի դու ձևավորես այնպիսի վերաբերմունք քո նկատմամբ, որպես վստահելի կանխատեսելի սուբյեկտ, պետություն, որ ասեն, որ այս պետության հետ մեր հարաբերությունները կարող են կանխատեսելի լինել, որովհետեւ դու մեկ Բրյուսել, երբ որ գնում ես, հետո գնում ես Սոչի կամ Կրեմլ կամ բան, կներեք անկախ դիտորդի մոտ, անկախ դիտորդի մոտ այդ վստահությունը, պատկերացումը, չէ, դու չես գնում բանանում, ասենք թե քո խնդիրների լուսման համար, որովհետև դու գնում ես, թե հապկը ենթադրենք հապկի շրջանակում, ոչ թե երկ կողմանի, առավել եւս այդ ռեսուրսները ժամանակը ցույց տվեց, այդ որը միջև 2018-ն է ցույց տվել, 16 թվականը ցույց տվեց, որ այդ ռեսուրսները բացարձակապես որևիցե էական նշանակություն չեն ունենում քո անվտանգային խնդիրների լուսման համար։ Լավ, ինչքան էլ ժամանակապետք համոզվելու համար, որ այն վիճակը, որում դու գտնվում ես, չնայած ամեն ինչը փոխվել է քո շուրջը, ու այդ վիճակում դու գտնվում ես, այդ վիճակը քո արտաքին միջավայրի, հա, եւ հարաբերությունների նկատմամբ այդ բևեռացումա տեղ ունեցել, բայց դու նույն վիճակում ես գտնվում, հա, այսինքն տրամաբան, երբ որ շատ են սիրում այդ տրամաբանությունը, այդ տրամաբանական, հա,
Երբ որ քո վիճակը, կարգավիճակները, այդ փոփոխված արմատական փոփոխված իրավիճակները մնում են նույնը, բնականաբար սա անհետեցություն, անտրամաբանական է շարունակել մտնել, մնալ այդ վիճակում։ Այսինքն ես ինչ ձեր հարցի պատասխանը, ինչու են այդպես։ Այնպես են, որովհետև դու կանխատեսելի չես, որովհետև դու հստակ չես, որովհետև դու հետևողական չես, որովհետև դու շատ կարևոր է այդ արտահայտությունը, Տիկին Մարքանյանը, ընթացքային ես, հա, ռեակցիոն, զուտ ուղղակի արձագանքում ես, ոչ թե նախաձեռնում ես, հա, այսինքն դու չես ձևավորել վստահություն, և ես պարզեմ, որ վստահելի գործընկեր, որպես ժողովրդավարական պետության, որտեղ նույնպես եմ կրկնում, զերընպահ քվեարկելու, զերընպահը դա ֆորմալն է, բովանդակային առումով դու հստակ դիրքորոշում չես բանանում, ավելին, Նայեցեք, ես դարձել ընդհատում եմ, բայց այդ նույն քվեարկությունային Ադրբեջանը չի քվեարկում կամ այլ երկրներ քվեարկում են, այսինքն բայց Ադրբեջանը կները հապկի անդամ չի։ Հապկը նկատի ունենք։ Չէ, մի րոպե։ Ադրբեջանը Ռուսաստանի Դաշնության հետ բանը այն չէ, բովանդակային առումով այն իրանք բովանդակային առումով շատ նման են։ Լավ ասավ Լուկաշենկոն, ասավ մեր հին մարդն է, մեր ընկերն է, ինչ եք ուզում նրանից։ Շատ հստակ ասավ, դրանից ավել էլ ինչ ասի։ Այն մարդը ասում է, թե ինքը ռուսային կները ասում է, նաշպարեն։ Այսինքն այստեղ բովանդակայինի մասին է խոսքը։ Դուք ասացիք Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ, այո, Թուրքիան գլխացավանք է դարել ՆԱՏՕ-ի, դու ինչ ես արել, լուրջ գլխացավանք է դարել։ Միացյալ Նահանգները և ՆԱՏՕ-ի անդամ պետություն, լսեք, հնարավորությունների մի ամբողջ դաշտ կա, որի առումով դու որպեսզի կարողանաս այդ հնարավորությունները քո ազգային անվտանգության ապահովման, քո քաղաքացիների անվտանգության ապահովման, նաև Արցախի բնակիչների անվտանգության հետ կապված լուծումներ տաս, դու կոնցեպտուալ պետքա փոփոխես կամ վերանայես քո գնահատման հիման վրա մոտեցումները, դու ինչ ես արել։ Եթե համար դուք ասում եք, ես նույնիսկ զարմանում եմ, որ բանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այդքան պետություններ միանշանակ արտահայտվեցին, բայց դրան նյութականացնելու համար քեզ ուղղակի առաջարկել, ասում եմ, մենք այդ դիրքորոշում ենք, որն է քո դիրքորոշումը։